կանգնում էի կերտեսման, բայց դե հասկացանք, որ այդ ամեն ինչը քիչ է ու արտեմացեց, որ պետք է մի քիչ ավելի շատ լինենք, մի քիչ ավելի լուրջ հավաքվենք, որովհետև ինչքան շատ լինենք, այնքան աղմուկ ավելի շատ ալինելու, ինչքան աղմուկը շատ լինի, այնքան ձայնը ավելի լսելի է լինելու։ Ցավոք հիմա աղմուկից են ձայն լսում, ոչ թե շուկից։ Եվ այդպես որոշվեց մենք մեր ուժերով, մենք մեր սոցիալական ցանցերում ունեցած աուդիտորիայի շնորհիվ տարածենք ինֆորմացիան, մարդկանց հավաքենք ու գնանք լսելի դարձնենք այն, ինչ այսօր հրատապ է, այն, ինչ այսօր, չգիտեմ, այն, ինչ այսօր հրատապ է, իսկ վաղը կարող է լինել շատ շատ ավելի վտանգավոր ու անխուսափելի հետևանքներով։ Տամարա ջան, տեսեք, դուք Արցախում, Արցախցի, Արցախցի եք ծնվել, դուք ապրել եք, ծնվել եք, ապրել եք արդեն եթե երկրորդական ազատագրված Արցախում, ու հիմա ձեր զգացողությունը երբերի չի, Արցախը չկա, դեռ մի բան էր, այդ փոքրիկ կտորը տանող դեպի ճանապարհը փակել, դուք այնտեղ հարազատներ ունեք։ Հա, սա ոչ միայն ինձ համար միջոցառում է, որը վերաբերում է համայն հայության, սա առաջին հերթին իմ անձնականն է, ակներեք, որ անձնական է, բայց այսօր իմ ծնողներն են այնտեղ ապրում, իմ եղբայրն է այնտեղ ապրում, իմ հարազատները, իմ բարեկամները, ընկերներս, իրանց ընտանիքներով, երեխաներով, այսինքն սա անմիջական առնչություն ունի առաջին հերթին ինձ հետ եւ ինձ նման շատ շատերի հետ, որովհետեւ այսօր ես այստեղ ունեմ ընկերներ, ովքեր եկել են, չեն կարողանում հետ գնան, մասնատված ընտանիքներով, այլ չասեմ, բոլոր լրատվականներն են դրա մասին խոսում, մենք թե ինչպիսի խնդիրներ կան այսօր այնտեղ, ինչ է ասել, ինչ են խոսել, եք ինչ են ասում, օրինակ այնտեղ կոնկրետ ձեր ընտանիքի անդամներ, ձեր հարազատները, դե կոնկրետ գիտեք ինչ, մի քիչ չգիտեմ դա ինչքանով է, չէ, չգիտեմ ինչքանով է դա լավ կամ վատ, խոսում եմ, իրանք ինձ այստեղից այնտեղից ինձ հանգստացնում են, ասում եմ, մի մտահոգվի, լավ է, ամեն ինչ կա, ասեն ունդը, չգիտեմ, դեղերը, չգիտեմ, ասում եմ, ոչինչ, կհասցնենք, ոչինչ, մի բան կանենք, ես մտովի հանգստանում եմ, բայց ես հասկանում եմ, որ դա չգիտես ինչքան կարող է տևել, ու արդյոք ճիշտ է դեպիսի հանգստությամբ այդ ամեն ինչին վերաբերվել, ես հասկանում եմ, որ իրանք ինձ են ուզում հանգստացնել, բայց դա ինձ բնավ չի հանգստացնում, ինչ վերաբերում է հարցի երկրորդ մասին, ես 6-7 տարեկան էի, երբ արդեն սկսեցի դպրոց գնալ 93 թվականին, հասկանալով, որ ապրում եմ ազատագրված Արցախում ու իմ դիտակցության մեջ Արցախը առ այսօր ազատագրված է, ես դեռ չեմ կարողանում լիարժեք մինչև վերջ հավատալ, եւ միգուցե հա մի հարմարվել այդ ամեն ինչին, եւ միգուցե հենց դա էլ ինձ ուժ է տալիս, որ ես հավատամ, որ լավ է լինել։ Իսկ ինչու՞ չեք գնում կառավարության շենքի դիմաց ողոքի ակցիա իրականացնելու, հասցեատերը տեսեք, անկախ ամեն ինչից օրվա իշխանությունն է, մենք տեսնում ենք, որ օրինակ Մագի գրասենյակի դիմաց տեղի ունեցող 9-րդ օրվա ակցիան ըստ էության արդյունք չի տալիս, տարբեր դեսպանատների մոտ աշխատանքային ժամերի իրականացվել է ակցիաներ, որոնք հա իրենց արդյունքը չեն տվել, եւ հիմա ոչ աշխատանքային ժամի ընտրված գնում եք մի գրասենյակ, որի դռները փակ են, որքանով է արդյունավետ, որտեղ մենք պետք է անենք մի բան, որը արդյունք տա, ոչ թե անենք անելու համար, եւ ինչու՞ չեք գնում անկախ ամեն ինչից պահանջելու իշխանությունից, հա գոնե պարզաբանում որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ի՞նչ է արվում։ Տեսեք, այն ինչ դուք առաջարկում եք, դա լրիվ այլ թեմա է, մեր օրվա, դե կարող ես ձեզ դա այլ թեմա չէ, մեր այսօրվա օրակարգը դա չէ, մեր այսօրվա օրակարգը այն է, որ քիչ հետո այնտեղ սկսելու են լսումներ այդ հարցով, Լաչինի ճանապարհի բացման հարցով, ու մեզ պետքա, որ կատուն եք մական տոքսի խորտինիստը ժամը 10-ին, այո, հա, ու մեզ պետքա, որ դրան զուգահեռ Հայաստանը չլռի, այսինքն Հայաստանում սրտացավ մարդիկ գնան այնտեղ, վստահ եղեք, որ ինչքան էլ այնտեղ աշխատող չկա, միևնույն է, ինֆորմացիա իրանց տեղ հասնում է, որ օրինակ այսօր 10 հոգի են, վաղը 15, այսօր գիտեք 500 հոգի է հավաքվել, խնդիրը սա է, մեր առաջնային խնդիրը այսօրվա դա է, ոչ թե ձեր առաջարկած նման, դա լրիվ այլ թեմա է, ես չեմ առաջարկում, նու հարց է, կներեք, պահանջները դեսպանատներին ու խարցին։